հարուստ հայ է, որի գործանը այրվում է, նավթագործանը, աշխատողները գալիս են, ասում են՝ հրդեհ է գործանում, միանգամից գնում է հանգցնելու ու աշխատողներին լցնում է կրակի տակ, ասում է՝ հանգցրեք այս հրդեհը, դե պատկերացրեք, ասենք 1870-ականներ, հատուկ ֆորմա չկա, հատուկ տեխնիկա չկա, ոչ մի բան չկա, որպեսզի մոտավոր պատկերը տեսնեք, հիշում ես տարիներ առաջ, որ Վեգան այրվում էր, Մալաթիայում, Սամվել Ալեքսանյանը, որ շորերով ինքը ու աշխատողները, որ հանգցնում էին բանը։ Հա, իմիջիայլոց Շիրվանզադեի ոնց որ կադրերից ելներ, էլի։ Հրդեհ նավթագործանը որ կարդում էի, միանգամից աչքիս եկավ, այդ YouTube-ում կա այդ Վեգայի հանգցնելու պահերը, որ Ալեքսանյանի աշխատողները սովորական շորերով իր աշխատողներն են կրում են, դատարկում են այդ պահեստը, որ ավելի շատ չտուժվի, հետո բաներն են գալիս, արդեն փրկարարական հաշվարկներն են գալիս, հրշեջներն են գալիս եւ այլն, ու նույնիսկ հիշում եմ, որ զուգահեռ Սամվել Ալեքսանյանը ասում էր. «Տղեկ ջան, լավ հանգցրեք, իրիկունը տալու եմ, տանելու եմ Փարմանը պատիվ տամ»։ Այստեղ իմիջիայլոց էլի այդ մարդն էլ է տենց էլի։